Սովորել աշխարհի լավագույն համալսարաններում եւ այդ գիտելիքով վերադառնալ Հայաստան։ Ազգային ժողովում քննարկվում է օրենքի փոփոխություն, որով Շանհայի վարկանիշի թոփ 50 բուհերում սովորած Հայաստանի քաղաքացիները հայրենիք վերադառնալու եւ 3 տարի աշխատելու դեպքում կարող են ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Ծրագիրը գործում է 2018-ի ապրիլից։ Նախորդ իշխանություններն էին նախաձեռնել։ Կառավարությունը որոշում էր կայացրել կրթության եւ մշակույթի ոլորտում առանձնապես շնորհյալ մեր քաղաքացիներին, ովքեր որ աշխարհի առաջին 5 տասնյակում ներառված բուհերում հնարավորություն են ստանում ուսանելու, նրանք որոշակի ժամանակահատվածով ազատվում են տարկետման իրավունքից։ Շուրջ 8 տարվա պատմություն ունեցող այս ծրագիրը նույն նպատակն ուներ, որակյալ կրթություն ստացած երիտասարդը վերադառնա եւ իր գիտելիքը ծառայեցնի հայրենիքին։ Այսօր առաջարկվում է այդ մոտեցումը դարձնել ավելի հստակ եւ պարտադիր վերադարձի պայմանով։ Իրանց մեծ մասը չի գալիս Հայաստան, ուղղակի կորցնում ենք իրանց։ ԿԳՄՍՆ-ի իրավաբանական վարչությունը դեռ չունի բավարար տվյալ վերլուծելու եւ հետեւություններ անելու դրսում սովորող հայ երիտասարդները վերադառնում են հայրենիք, թե ոչ։ Հիմնականում 20-21 թվից սկսած են մեծ թվով երեխաներ գնացել թոփ 50 բուհերում սովորելու։ Ու այդ գնացող երեխաների մեծ մասը դեռ ուսման process-ի մեջ են։ Մենք չունենք այտենց մեծ թվաբանական ինչ-որ վերլուծություններ, որ ասեն գնում են ու էլ ետ չեն գալիս։ Բանակային ծառայությունից վերջնական ազատվելու համար մի քանի փուլեր պետք է անցնել։ Իրանք պետք է այդ թոփ 50 բուհերից մեկի սովորելու համար տարկետում ստանան, սովորեն, ավարտեն որևէ կրթական ծրագրով։ Նոր հետո կարողանան դիմել Հայաստանում 3 տարի աշխատեն ու ազատվեն զինվորական ծառայությունից։ Ինչ վերաբերում է ֆինանսավորմանը, ապա պետությունն այստեղ մասնակցություն չի ունենալու։ Պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի կարծիքով նախաձեռնությունը կարող է արդյունավետ լինել մի դեպքում։ Եթե տարեկետման իրավունքից հետո մարդիկ չեն վերադառնում, այդ դեպքում արդարացված է օրենքը։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն առաջարկում է ծրագիրն ընդլայնել, ներառելով առաջատար այլ բուհեր ևս։ Առաջին հայացքից թոփ 50 համալսարանը լավ է հնչում, բայց օրինակ թոփ 200, թոփ 300, թոփ 400, թոփ 500-ը նույնպես լավ է հնչում։ Շանհայի վարկանշավորմամբ թոփ 50 համալսարաններն ավարտած երիտասարդների աշխատանքային ոլորտը Հայաստանում սահմանելու է կառավարությունը։ Արտակ Զաքարյանը մատնանշում է այն ոլորտները, որոնցում պետք է գործի դրվեր երիտասարդ գիտնականների ներուժը։ Իսկ ինչ նախանգարում այդ նույն լավագույն կրթություն ստացող մարդկանց ներառել նաև պաշտպանական համակարգում։ Ծառայություն աշխատանք համատեղելով։ Մենք այն ժամանակ այդ մտայնությունն ունենք, որ զինված ուժերը եւս տեխնոլոգիական եւ զարգացման տարբեր ճանապարհ են անցնելու, այդ լավագույն բուհերում սովորող մեր մասնագետները, հատկապես բնագիտական կրթություն ստացողները շատ, այսպես, մեծ պետությունը պետքա որ մեծ ուրախությամբ ներառի, ներգրավի իրենց նաև պաշտպանական համակարգի կարողությունների զարգացման գործում եւ գաղափարը հենց դա է։ Նախարարության տվյալներով 2018 թվականից աշխարհի առաջատար 50 բուհերում սովորելու նպատակով տարկետում է ստացել 650 քաղաքացի։ Նրանց մեծ մասը դեռ շարունակում է ուսումը։ Ամեն կերպ պետք է մեխանիզմը կառուցել այնպես, որ տվյալ քաղաքացին, ով գնացել է դրսում սովորել, նախ գիտակցի, որ պետությունն է իրան տվել այդ հնարավորությունը։ Զաքարյանը նշում է, որ ծրագրից օգտվող երիտասարդը պիտի գիտակցի, որ իր փոխարեն գնացել են ծառայելու ուրիշները եւ պատասխանատվություն ստանձնի թիկունքում։ Հակառակ դեպքում նախագիծը կարող է վերածվել ծառայությունից խուսափելու մեխանիզմի։ Անահիտ Սարգսյան, Էդիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։